Ղազանչեցոց 50 ութեր Շուշիի Գորգերի միակ թանգարանի հասցեն։ Երկու տարի է Գորգերը հասցե չունեն, որովհետև իրենք հայկական են, Բերդաքաղաքը դեռ ոչ։ Ես տեսել եմ, մենք ինչեր ենք գործել ու այդ ամենը փաստորեն տենց էլ արձանագրվեց։ Պատերազմի ավարտի մասին այդքան սպասված լուրը նաև ազդարարում էր։ Ընկել է 92-ին բազմաթիվ կյանքերի գնով ազատագրված Բերդաքաղաքը։ Ամենախորհրդանշականը նաև այդ ամեն ինչ այն է, որ 91 թվին Շուշիի ազատագրումը մեր կողմից էլի այդ նույն հարվածով եղավ, էլի ավետարանոցից անտառներով, փոքր քիրսի տակով եկել են Զարուսլու գյուղը։ Պատերազմի առաջին օրերին Շուշին խաղաղ էր։ Հոկտեմբերի 4-ից քաղաքին հասան թշնամու առաջին հարվածները։ Բոլորը ցնցվեցին Սուրբ Ղազանչեցոցին բաժին հասած ավերիչ 2 ռումբերից։ Այսօր տա իրենցն է, Շուշին տա Ադրբեջան կարողացել են գրավեն, բայց դե տարանով կյանք չի ավարտվում, կյանք շարունակվում է, վաղը կարող են մենք ավելի ուժեղանանք նորից տա մերը դառնա, բայց դրա համար պետք է նախադրյալներ պատրաստել, այլ ոչ թե հիմա այն եղածից էլ, այսպես ասած, փախնել։ Մինչև Բերդաքաղաքում նորից հայկական շունչը կթևածի, մոտ 170 օրինակ արցախյան գորգերը բոլորին կպատմեն։ Շուշին ոչ թե Ադրբեջանի, այլ Հայաստանի ու Արցախի հոգևոր մշակութային մայրաքաղաքն է։ Էքսպոնատները թանգարանի տնօրենի ձեռքով փրկվեցին հաշված ժամերի ընթացքում։ Ամենաանտանելին այդ պատերազմում այդ օրն է եղել, որ նոյեմբերի առաջի օրը մի օրից արդեն ճանապարհը իրենց թուրքերի տիրապետության տակ էր, բայց մի օր տարանից առաջ ես կնոջս հետ ստիպված, որ ես իրա հետ այդ մեքենայով իրան ճանապարհում եմ դեպի Գորիս։ Այդ հատվածը Շուշի Լեսագոր ամենավտանգավորն էր, բայց աստծո օգնությամբ նորմալ անցանք, մնաց իհարկե թանգարանային 120 գորգ, մի 600 միջնդարի նմուշ, բրոնզե դարի նմուշներ բան, բայց ես այդքան չեմ մտածում, կարևոր գորգերը փրկվել է։ Արցախյան գունեղ նմուշներն այժմ Վանաձորում են, մի քանի օրից նոր ցուցադրություն կբացվի, գորգերն առաջին անգամ կշրջագայեն նաև մարզերով, որ բոլորը ծանոթանան, հիանան ու Շուշիից կարոտն առնեն։ Հերմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։